Սիրելի շիրակցիներ, ընդունելով վարչապետի առաջարկը 1 տարի առաջ կառավարության որոշմամբ նշանակվել եմ Շիրակի մարզպետ։ Գիտակցելով, որ ստանձնել եմ ամենաբարդ եւ խնդրաշատ մարզերից մեկի ղեկավարումը, առաջին իսկ օրվանից լցվել եմ աշխատանքին։ 1 տարվա պաշտոնավարման ընթացքում պահպանել եմ սկզբունքայնությունը, հաշվետվողականությունը, թափանցիկությունն ու անաչառությունը։ Հետևել եմ, որ պետական բյուջեից մեր մարզին ուղղվող յուրաքանչյուր դրամ ծախսվի նպատակային։ Կատարված աշխատանքների եւ Շիրակի մարզի ձեռքբերումների մասին հաջորդիվ։ Շիրակի մարզում քաղաքաշինական հիմնախնդիրները առաջնային համարելով հետևողական եմ եղել դրանց լուծմանը։ Իրականացվող ծրագրերը ամենալուրջ ուշադրության կենտրոնում են եղել, որակի նկատմամբ վերահսկողությունն ու արդյունքների գնահատումը աշխատանքային ծրագրի կարևոր գործարին։ Եթե 2021-ին քաղաքաշինության բնագավառում իրականացվել է շուրջ 41 միլիարդ դրամի կապիտալ ներդրում, ապա 2022 թվականին այն կհասցնենք 57 միլիարդի։ Վթարայինները մարզի առաջնահերթությունների ցանկում է։ Գերատեսչական քննարկումների արդյունքում արձանագրել ենք, որ հաջորդ տարի դրանց մասնակցելուց կտրվի։ Այս տարի ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավորական խմբի այցի ընթացքում այս հարցը եւս դիտակետում էր։ Համատեղ ջանքերի արդյունքում կառավարության որոշմամբ ֆինանսական միջոցներ հատկացվեցին Տիգրան Մեծ 5 շենքի 3 մուտքերի նախագծման, Աշոց Քամանքի Կոճոր Նոր Թաղամասի կառուցապատման նախագծահետազոտական աշխատանքների համար։ Խնդիրը այստեղ արձանագրելն այն փաստերը եւ օգտագործել նաեւ խորհրդարանական լծակները հարցերին լուծում տալու համար։ Տարեցների արժանապատիվ կենսամակարդակի ապահովումը պետության հիմնական խնդիրներից մեկն է։ Վարչապետ Փաշինյանի հետ այցելել են Գյումրու տարեցների խնամքի կենտրոն։ Կենտրոնի վերանորոգման եւ կահավորման աշխատանքները ընթացքի մեջ են։ Հայաստան համայնքական հիմնադրամի միջոցներով Մուշի 2-2 թաղամասում ավարտվել են 36 բնակարանով 2 բազմահարկ շենքերի եւ 46 տեղով մանկապարտեզի կառուցման աշխատանքները։ Եվս 2 9 հարկանի շենքերի կառուցման աշխատանքներն ընթացքի մեջ են։ Նախագահի հետ շրջել ենք շին հրապարակում, քննարկել ենք պաշտպան գործընթացը։ Ովքեր որ դոմիկում են ապրում, նախկինում չէ, ծախսերի համապատասխանը։ Հա, երեք բազմազավակ են։ Վիտամինի շաշվել։ Ահա։ Երեխաների կրթական պայմանների բարելավումը կարևորագույն համարելով պետական բյուջեով փոքրականակ երեխաներով համալրված հանրակրթական դպրոցների մոդուլային շենքերի կառուցման ծրագրերի շրջանակներում շարունակվում են Բերդաշենի, Արեքնադեմի, Կապսի նոր դպրոցական շենքերի կառուցման աշխատանքները։ Մեր ջանքերի արդյունքում հաջորդ տարի կմեկնարկի նաև Բովունիի դպրոցի շինարարությունը։ 2022-ին շարունակվում է Արտիկի, ինչպես նաև Ազատանի դպրոցի կառուցման աշխատանքը, ուր այցելել ենք Հայաստանի փոխվարչապետի հետ։ Անհետաձգելի համարվող կապիտալ բնույթի ծրագրերի շրջանակներում առաջիկայում կմեկնարկեն մի շարք դպրոցների, առողջապահական, մարզական, մշակութային հաստատությունների տանիքների վերանորոգման, ներքին հարդարման, դռների ու պատուհանների փոխարինման աշխատանքներ, ընդհանուր 35 օբյեկտ 794 միլիոն դրամ աշխատանքով։ Արդեն շինարարական աշխատանքների հետ կապված մրցույթներն իրականացվել են, ունենք հաղթողներ, պայմանագրերը կնքվել են։ Կառավարության հիմնական նպատակը որակյալ կրթության հասանելիության մակարդակը բարձրացնելն է, մեր ջանքերն էլ կառավարությանը համահունչ։ Այդ կերպ քննարկվել եւ հաստատվել են սուբվենցիոն ծրագրերը։ Պետբյուջեով նաեւ սուբվենցիոն ծրագրերով կառավարություն համայնք համագործակցության արդյունքում կառուցվում են տարբեր բնակավայրերում նոր մանկապարտեզներ։ Այստեղ ենթակառուցվածքների խնդիր կա։ Ստացվում է պետությունը գումար է ծախսում, համայնքը գումար է ներդնում, բայց վերջնախնդիր չեն քաշվում։ Եվ երևի թե սրա համար է կարևոր, որ նման կառուցներ նախատեսելիս պետք է զուգահեռ նաև ենթակառուցվածքների խնդիրը դիտարկել։ 2021-ին սուբվենցիոն ծրագրերով կառուցվել է 6։ Այս տարի ընթացքի մեջ են Բայանդուրի, Կառնուտի, Շիրակի, Վարամաբերտի մանկապարտեզների աշխատանքները։ Ընթացքի մեջ են Գյումրի եւ Արտիկ համայնքներում համալիր սոցիալական ծառայության տարածքային կենտրոնների Արթուր Ալեքսանյանի Իմշամարտի դպրոցի նոր միջազգային չափորոշիչով սպորտային համալիրի կառուցման, ինչպես նաեւ Գյումրու բարեկամության զբոսայգու վերակառուցման աշխատանքները։ Նկատենք, որ 2022-ին մասնավոր ներդրումները Շիրակի մարզում կազմել են շուրջ 1 միլիարդ դրամ։ 2021-ին մարզում ճանապարհաշինության բնագավառում ներդրումների ծավալը հատեց 23.9 միլիարդը, այս տարի 24 միլիարդը գերազանցել։ 2021 թվականին իրականացվել են 11 միջպետական, հանրապետական եւ մարզային նշանակության ճանապարհների հիմնանորոգման աշխատանքներ։
5,2 miliard դրամ 52,5 կիլոմետր երկարությամբ ասֆալտապատում։ 2022-ին դրանց թիվը կհասնի 12-ի, 10 միլիարդ դրամ շուրջ 70 կիլոմետր երկարությամբ ասֆալտապատում։ Այս ծրագրերի իրականացման որակը եղել է պահանջ, վերահսկողությունը ամենօրյա աշխատանքային ռեժիմ։ Հաշվի առնելով որոշ ճանապարհահատվածների նորոգման անհրաժեշտությունը, փոխվարչապետի Գրասենյակի աջակցությամբ 2023-ի ծրագիր կարողացել ենք ընդգրկել Ազատան Գյումրի, ինչպես նաև Երևան-Գյումրի Վրաստանի Սամմն միջպետական ճանապարհի Գյումրի-Բավրա հատվածը։ Ծրագրում է նաև Գյումրու Օղակաձև փողոցի ասֆալտապատումը։ Նախապատրաստական աշխատանքներն ընթացքի մեջ են։ Ավարտին են մոտենում Հյուսիս հարավ ճանապարհի Լանջի Գյումրի 27,5 կիլոմետր երկարությամբ հատվածի շինարարական աշխատանքները։ Մարզից Երևան մեկնելը դարձել է առավել դյուրի։ Փողոցաշինական մեծ ծավալի աշխատանքներ են իրականացվել սուբվենցիոն ծրագրերով, որոնց նկատմամբ վերահսկողությունը, աշխատանքների որակի ապահովումը, ժամկետների պահպանումը առանց թերացումների ընթացքը եղել է իմ անմիջական ուշադրության կենտրոնում։ Ինչպես սուբվենցիոն ծրագրերը, այնպես էլ պետական բյուջեից ֆինանսավորվող մյուս ծրագրերը, որտեղ թերացումներ են արձանագրվել, շտկվել են սեղմ ժամկետներում։ Նյութական հնարավոր վնասների դեպքում գործերն ուղարկվել են իրավապահներին։ 2021-ին համայնքների տնտեսական և սոցիալական ենթակառուցվածքների զարգացման ուղված 62 սուբվենցիոն ծրագիր է ներկայացվել 4 միլիարդ 837 միլիոն պայմանագրային արժեքով։ 2022-ին ծրագրերի թիվը կրկնապատկվել է 122 ենթածրագիր և այն ներկայացվել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարություն։ Դրանց նախնական արժեքը կազմում է 7 միլիարդ 192 միլիոն դրամ։ Առողջապահության ոլորտի զարգացումը մեր կառավարության առաջնահերթություններից է։ 21-26 թվականների գործունեության միջոցառումների ծրագրով Գյումրու թիվ 1-2 պոլիկլինիկաները, Արտիկի բժշկական կենտրոնը ընդգրկվել են ժամանակակից չափանիշներին համապատասխան գործող բժշկական հաստատությունների շենքերի կառուցում-վերակառուցում ծրագրում։ Եվս 5 բժշկական հաստատություն անհետաձգելի համարվող կապիտալ բնույթի ծրագրով կնորոգվի, որպես Շիրակի մարզպետ բնակչության սպասարկման որակի բարձրացումն ու բուժհաստատությունների սարքավորումներով վերազինումը ինձ համար առանձնակի կարևոր է եղել։ Այդ նպատակին են միտված եղել քննարկումներն ու բանակցությունները, արդյունքում վերանորոգվել և նոր թվային ռենտգեն սարքով կահավորվել է Արտիկի բժշկական կենտրոնի ռենտգեն կաբինետը, Ախուրյանի բժշկական կենտրոնի վերաբուժական բաժամունքը։ Վերագործարկվել է Գյումրու մոր և մանկանավստրիական հիվանդանոցի լաբորատոր ծառայությունը։ Աբաջանի անվան ընտանեկան բժշկության կենտրոնը համալրվել է իմունային վերլուծիչ սարքով։ Մարալիկի առողջության կենտրոնին տրամադրվել է նոր թվային ռենտգեն սարք։ Մենք իսկապես հակված ենք, որ մարզի բոլոր հիվանդանոցները հագեցված լինեն անհրաժեշտ սարքավորումներով։ Գյումրու բժշկական կենտրոնում արդեն լիարժեք գործում է Սուր Իշենիկ կաթվածի բուժման պետական ծրագիրը։ Կենտրոնում անցկացվում են օնկոլոգիական նոր հետազոտություններ։ Կրթական ծրագրերի որակյալ իրականացումը նախորդ տարեվերջ համավարակի պայմաններում կրթական գործընթացների անխոչընդոտ կազմակերպումը առանձնակի կարևորություն է ներկայացրել։ Արձանագրեմ, 2022-ին Շիրակի մարզի դպրոցականներն աչքի են ընկել բարձր առաջադիմությամբ 17 մեդալակիր, դպրոցականների առարկայական օլիմպիադաների հանրապետական փուլերի 151 մասնակից, 27 դիպլոմ և 24 գովասանագիր։ Շիրակցի դպրոցականները լուրջ արդյունքներ են գրանցել նաև ընդունելության քննությունների 78.3% ցուցանիշով։ Շիրակի մարզային խորհրդի նիստերի ձեռք անցկացրել եմ նաև աշխատանքային հանդիպումներ և խորհրդակցություններ համայնքների ղեկավարների մասնակցությամբ։ Հատկապես անշարժ գույքի հարկատեսակների հետ կապված և վարձակալության հետ կապված, այստեղ ես տեսնում եմ համայնքի ղեկավարների պարտականությունների իրականացման թերացում։ Աշխատանքային գործունեության ընթացքում այցելել եմ մարզի 6 համայնքների 79 բնակավայր։ Ապակենտրոնացված մոտեցումն աշխատանքից կարևոր նախապայմանն է եղել։ Սա է պատճառը, որ արտագնանիստերն ու հանդիպումները կրել են պարբերական բնույթ։ Հաշվի է առնվել յուրաքանչյուր համայնքի հեռավոր յուրաքանչյուր բնակավայրի հիմնախնդիր։ Ցանկացած նախաձեռնություն միտված է եղել Շիրակի մարզի բնակիչների հոգսերի թեթևացմանը, բնակիչների հետ անմիջական շփմանը։ Համայնքային այցելությունների ընթացքում առանձին հանդիպումներ եմ ունեցել բնակիչների հետ, լսել նրանց մտահոգությունները, խնդիրների լուծման ուղված նրանց տեսակետները, հնարավորության սահմաններում փորձել եմ լուծումներ գտնել։ Լրատվամիջոցների և քաղաքասարակության հետ ոչ միայն ֆորմալ, այլ նաև բովանդակային համագործակցություն ենք ունեցել։ Այդ ամենի կարևոր նախապայմանը գործնական քայլերով հիմնախնդիրների լուծման ճանապարհով առաջ գնացող երիտասարդական, հաշմանդամություն ունեցող անձանց և գենդերային հարցերով զբաղվող հանձնաժողովներն են։
Երիտասարդական խորհրդի աշխատանքը նպատակային էր, ստեղծվել են միջազգային համագործակցության լավ նախադրյալներ։ Հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող մարզային հանձնաժողովը թիրախային ձեռնարկներ եւ հիմնահարցերի լուծմանը միտված ծրագրեր է կյանքի կոչել։ Այդպիսի նախաձեռնություններից է մարզի նորանշանակ համայնքային սոցիալական աշխատողների կարողությունների զարգացման դասընթացի կազմակերպումը։ Գենդերային հարցերով հանձնաժողովի աշխատանքն հիմնականում ուղղված է եղել կանանց զորեղացմանը, որպես կին ղեկավար հստակ գիտակցում եմ կանանց առջև ծառացած այն խնդիրները, որոնք խոչընդոտում են նրանց դերի բարձրացմանն ու առաջընթացին։ Շիրակի մարզում տրվել է կանանց տնտեսական զորացում հարավային Կովկասում ՄԱԿ-ի ծրագրի երկրորդ փուլի մեկնարկը, որն իրականացվում է յուղական համայնքներում։ Աշխատանքային ձեռագրում կարևորություններից է եղել նաև սոցիալական բնագավառը։ Գերակայություն է եղել խոցելի խմբերի, կյանքի դժվարին իրավիճակում հայտնված ընտանիքների եւ երեխաների լավագույն շահը, բարձրացված խնդիրների արագ արձագանքում, հասանելիություն եւ հոգացավություն։ Այս մոտեցմամբ են գնացել խնդիրների լուծմանն ու այս կերպ են կյանքի կոչվել տարբեր նախաձեռնություններ։ Սոցիալական թիրախային ծրագրերի իրականացման համար մեկտեղել ենք շահագրգիռ բոլոր կառույցների ջանքերն ու աշխատանքները, կամուրջ ու կապող օղակ ենք եղել շահագրգիռ կողմերի միջև։ Հաշվետու ժամանակաշրջանում դիմումատու 1038 քաղաքացի դրամական օգնություն է ստացել։ Շիրակի մարզպետարանի դռները բաց են եղել յուրաքանչյուր քաղաքացու առջև։ Մեր աշխատանքը քաղաքացու խնդիրների լուծմանն է ուղված եղել։ Քաղաքացիներից արձերն եւ արցանց եղանակով ստացվել է շուրջ 2375 դիմում, որոնք ստացել են պատասխան կամ պարզաբանում։ Քարտուղարությունում մուտքագրվել եւ ելքագրվել է շուրջ 21400 փաստաթուղթ։ Կառավարության տնտեսական քաղաքականության նպատակները տնտեսական հնարավորությունների ընդլայնումն է, մարդու ստեղծարար հմտությունների զարգացման ու իրացման միջոցով։ Աղքատության կրճատումը եղել է գերնպատակ։ Սա ինձ համար ուղենիշ եմ համարել եւ ամենախիստ հսկողություն սահմանել ծրագրերի իրականացման հարցում։ Շիրակը գյուղատնտեսական ուղղվածություն ունեցող մարզ է։ Մի շարք ծրագրեր եղել են մեր ուշադրության ներքո։ Միջազգային գործընկերների նախաձեռնությամբ Շիրակի մարզի ազատան բնակավայրում բացվեց ՄԱԿ-ի տոմային ոչխարաբուծության նոր կենտրոնը։ Եվս մեկ անասնաբուժական և գյուղատնտեսական կենտրոն առաջիկայում կբացվի Թորոս գյուղում։ Մարզի տարբեր բնակավայրերում շարունակվում են սպանդանոցների, խելացի անասնաշենքերի կառուցման աշխատանքները։ Ապա կենտրոնացված համագործակցությանն են միտված եղել տարբեր երկրների դիվանագետների, դիվանագիտական կառույցների, կազմակերպությունների, ներկայացուցիչների հետ հանդիպումներն ու քննարկումները։ Մշակութային մարզում անթույլատրելի է չլինել ամենամշակութային մարզպետը։ Միջոցառումները, ցուցահանդեսները, համագործակցության միտված ջանքերը, մտավորականների եւ արվեստագետների հետ հանդիպումներն ու քննարկումները, պարգեւատրումները, աշխատանքային ձեռագրից զատ նաեւ հաճելի պարտականություն է եղել ինձ համար ողջ տարվա ընթացքում։ Այս ամենով հանդերձ ուրախության ու հպարտության զգացումն է միշտ միախառնվել։ Երբ հերթական ոսկե, արծաթե եւ բրոնզե մեդալն է եկել Շիրակի մարզ։ Հաղթանակներով են գնալու առաջ, քանզի կա աշխատանք, կա ձգտում, կա կամ եւ կա ապագա։ Շիրակի մարզի վերելքը դեռ արժևում է։